Բարև ձեզ, ես գտնվում եմ Վրաստանում, Աջարիայում, Աջարիայի մայրաքաղաք Բաթումիում, ինչպես գիտենք, եւ Աջարիայում Բաթումի մասնավորապես կա 8000-անոց հայ համայնք եւ հայ համայնքի ներկայացուցիչը Մամուլի Քարտուղարը, ինչպես պարզվեց իմ համակուրսեցինը Արտուր Հովանեսյանը, եւ ես նրանից խնդրեցի փոքր հարցազրույց թե համայնքային կյանքի մասին եւ թե առհասարակ ինչ է կատարվում Վրաստանում հայ համայնքի մասնակցությունը ու հետաքրքրությունները։ Ողջույն Արտուր, շատ հաճելի էր քեզ տարիներ անց տեսնել այստեղ։ Ես ճիշտ թվեր եմ ներկայացնում, չէ՞, 8000։ Բարև ձեզ, Գոհար ջան, ուրախ եմ քեզ տեսնել իմ հարազատ Բաթումիում, իսկապես իմ համակուրսեցին, հիշեցի մեր ուսանողական տարիները, բավական հետաքրքիր ժամանակաշրջան էր, իսկապես, եւ ուրախ եմ, հետևում եմ քո գործունեությանը, ուրախ եմ քեզ այստեղ տեսնելու, իսկապես Բաթումիում ունենք մոտ 8000 հայություն, եւ ես արդյոք օգտվելով ուզում եմ շեշտեմ, որ գրեթե համայնքի հիմնադրման օրվանից 93 թվականից 20 տարեկան մի տղա եկա համայնք եւ լրվեցի 31 տարով համայնքում։ Սիրում եմ իմ գործը, սիրում եմ իմ աշխատանքը եւ փորձում եմ որովե բանով լինել օգտակար իմ Վրաստան աշխարհին, Հայաստան աշխարհին եւ մեր համայնքին առաջի հերթին։ Իսկ որ ոլորտում են հիմնականում մեր հայրենակիցները զբաղված։ Ամեն մի ժամանակաշրջան իր ազդեցություն ունեցավ համայնքի վրա։ Գրեթե համայնքը հիմա առանձնապես հատուկ մի հստակ ոլորտում ներկայացված չի, կասեի ամեն մի ոլորտում մի փոքր սակավաթիվ ներկայացություն ունենք հայ ազգի։ Եվ առանձնապես մեծ մասամբ կարելի ասել, որ միջին բիզնեսում արհեստավորներ, արհեստրականներ եւ նաեւ մտավորական հայր նաեւ ունենք այստեղ։ Ովքեր են կամ ինչ մտավորական հայրը որ ոլորտում։ Ուսուցիչներ դպրոցներում, երաշտական դպրոցներում, բարձրագույն մեր համալսարաններում ունենք մի քանի հայ ազգի դասախոսներ, դրանից բարձր ցավոք սրտի կարգավիճակով հայ ազգի ներկայացուցիչ ունենք Բաթումիում։ Իսկ արդյոք պարտադիր է լինել վրացի, որպեսզի կարիերային այդպիսի աճ ունենա։ Ես չէի ասի, Գոհար ջան, չէի ասի, առաջին հերթին ինձ թվում է, եթե դու գիտակցում ես, որ դու Վրաստանի քաղաքացի ես եւ տիրապետում ես վրացերենին, և փորձում ես քեզ գտնել այս աշխարհում, այս վրացական աշխարհում, վրացական պետությունում, դու կձգտես եւ կհասնես քո նպատակին։ Չի ասի, որ շեշտադրում կա ազգային կամ պատկանության վրա, դժվար թե, չի ասի։ Ինձ թվում է գլխավոր խնդիր այն է, հիմնական խնդիր այն է, որ մեր հայրենակիցների մոտ 60, կասե 70%-ը ցավոք սրտի լավ չեն տիրապետում վրացերենին, եւ դա է պատճառային, որ իրենք լավ ներկայացված չեն լիարժեքորեն վրացական հասարակության բոլոր ոլորտներում, շերտերում, միանշանակ։ Բայց ես հիշում եմ, որ կար այդպիսի ծրագիր ինտեգրման նաեւ լեզվային առումով, որ կարող էին սովորել վրացերեն, թե դա ավելի երկասպտերներ համար։ Ինձ թվում է, եթե մարդ գիտակցաբար չի ձգտում սովորել վրացերենին եւ իրեն լիարժեք քաղաքացի զգալ, այդ ոչ մի ծրագիր անգամ մարդուն չի օգնի, եթե ինքը չունի ցանկությունը ինտեգրվել այդ հասարակության մեջ։ Իսկ հասարակությունը ինչպես է վերաբերում հայերին։ Վրացերենին լավ տիրապետող հայերին վերաբերում է դրական, կոպիտ ասած դրա վար օրինակը փորձում լինել ես, եթե դու գիտես լավ վրացերենը եւ կարողանում ես քո ասելիքը, քո կարևոր եզրույթները ներկայացնես վրացերենով, ոչ մի խնդիր անգամ ես չեմ տեսնում այստեղ խտրականության գործոնով, ոչ մի։ Իսկ քաղաքական գործիչներ մենք ունենք, Աջարյան ինքնավար։ Չունենք ցավոք, դե Աջարյան ինքնավար լինել դա կասի ձևական երևույթ է, Գոհար ջան, աջարացիք նույն վրացիներն են, ուղղակի ժամանակին մի քանի 100 տարի առաջ դարձել էին բռնիաբար մահմեդականներ, ցավոք սրտի թուրքական, կայսրական ոսմանության ազդեցությունների դեր խաղաց, իսկ նույն վրացիներն են, չունենք մենք հայ ազգի ներկայացուներ, ոչ գործադիր, ոչ օրենսդիր մարմիններում, ունենք ժամանակին մի 15 տարի առաջ քաղաքային
ավականում ունենք մի հայ ներկայացուցիչ, այս պահին չունենք, և ինձ թվում է գալիք եկող տարվա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում այդ ուղղությամբ մտածում ենք ունենանք միգուցե գոնե մեկ մի ներկայացուցիչ, որը կներկայացնի աջերեմ ամենախոշոր հայ համայնքը։ Մեր համայնքը համարվում է ամենախոշորը, այո, մենք Բաթումում ունենք գրանցված պաշտոնապես 9 ազգային համայնքներ, գրանցված, որոնցից ամենախոշորը գրեթե 8000 հայությունը Բաթումում է, Բաթումի այժմյան բնակչությունը կազմում է մոտ 175000 բնակչի, բնակիչ։ Իսկ աջերեմ 400000։ Աջերեմ մոտ մինչև 360-370000 բնակչիներ, այո։ Իսկ ինչպես են վերաբերում այդ նույն, որովհետև սրա վերաբերյալ տարբեր ինֆորմացիա է, նույն վրացիները, այլ բանենացու, նաև քաղաքականությունից ելնելով, նույն թուրքական-ադրբեջանական կապիտալի ներկայացման Աջարիայում, շատ է խոսվում Աջարիայի թրքացման մասին, սրա վտանգները կան, վրացիները կարծես թե չեն ուզում այս թեմայով խոսել։ Գիտես, երբ որ ներկայիս Վրաստանը իր սպառնալիքները տեսնում է հյուսային հարևանի կողմից, Ռուսաստանին կատի ունեմ, իրենք փորձում են նվազագույն չարիքներից մեկը դրսևորել դեպի Ադրբեջան և Թուրքիա, գիտեք, որ Թուրքիան նաև ռազմավարական տնտեսական առումով համար մեկ գործընկերն է Վրաստանի, Ադրբեջանը գազի մատակարարմամբ և նավթամթերքների պարագայով նաև ունենք տրանսպորտային համացանց, որը բավական ակտիվ գործում է, և ինձ թվում է Վրաստանի իշխանությունները հաշվի առնելով նվազագույն վտանգներից մեկը փորձում են ավելի հստակ լավ դրսևորել հարաբերությունները Թուրքիայի ադրբեջաներ, քանզի թե հյուսային հարևանի հաշվի առնելով, որ նաև ունեն տարածքային խնդիրներ։ Կներես, Արթուր, բայց մենք տեսնում ենք, որ վրացական իշխող երազանքը օրենք է արդեն հաստատել և Սալոմե Զուրաբիշվիլին թերևս ռուսական ամբողջությամբ ընդգրկված եվրոինտեգրման այդ, որ անգամ այդ ռուսան այդ օրենքները, այդ հայտարարակ վիճակը, որը ըստ ինձ ստեղծում է Վրաստանում, ոչ մի կերպ չի օգնի կարգավորել Վրաստանի տարածքային ամբողջականության խնդիրները, միանշանակ։ Իսկ ինչն է, ասում են, որ խոստացել են Օսիան և Աբխազիան վերադարձնել։ Բացառվում է, ես միանշանակ կողմնակից եմ Վրաստան տարածքային ամբողջականությանը, դա աստված իրականանա, դա, բայց ինձ թվում է ներկայումս այստեղ մեկ ուրիշ քաղաքական խաղեր են, ուղղակի ցավոք սրտի վրացական գործող իշխանությունը դարձել է ռուսանետ, բայց դրա շատ հեշտ պատասխանը, մենք կստանանք աշնանը հոկտեմբերի 26-ին, երբ Վրաստանում կանցկացվեն խորհրդարանային ընտրություններ, և հաշվի առնելով այդ իրավիճակը, որ ստեղծվեց մեզ մոտ, երիտասարդների մեծամասնությունը, չեմ կարող ասել տոկոսային առումով, միանշանակ ուզում է ապրել ժողովրդավարական եվրոպական Վրաստանում, ինչու չէ նաև ես մեր Հայաստան աշխարհի ապագան եմ տեսնում Եվրոպայում, ինչու չէ, և եկող սերունդները պետք է վայելեն այդ եվրոպական արժեքները, կրթական, մշակութային, ապահովագրական, և ինչու չէ, պիտի մենք բոլորը ձգտենք, եթե ոչ թե մեր սերունդը, գոնե եկող սերունդը, պիտի իսկապես ունենա այդ հնարավորությունը ապրել ժողովրդավարական հասարակության։ Իսկ հայ համայնքի դիրքորոշումը այս առումով ինչպիսին է։ Ես շատ եմ ափսոսում, որ մեր հայրենակիցների, Բաթումիում բնակվող հայերի գրեթե մեծամասնությունը հստակ չի դրսևորում իրենց ասելիքները։ Այստեղ կամ երկու կարևոր խնդիր։ Առաջինը, մեր հայրենակիցների մեծ մասը ցավոք սրտի չտիրապետելով հստակ վրացերենը, ռուսախոս են, պիտի խոստովանենք, վախենում են սխալ արտահայտվելով նաև ցուցադրեն իրենց ռուսախոս պատկանելիությունը, և այստեղ նաև ես մտածում եմ, որ մեր հայրենակիցները հստակ
մինչև վերջ չեն գիտակցում այն վտանգները, որոնք ընդունելով այս օրենքը մենք կարող ենք ստանալ։ Դա վերաբերվում է ինչու՞ չէ, նույն օրենքը ժամանակին ընդունելով անգամ հարևան հյուսիսային պետությունը, Ռուսաստանը, բերեց դրան, որ Ռուսաստանում այս պահին մենք ունենք տոտալիտար մի հասարակություն, որտեղ սահմանափակ է խոսքի ազատությունը, ժողովրդավարական պրինցիպները։ Եվ նույն ռուսները փախնում են այստեղ։ Իսկապես, եկեք տեսնենք ինչու՞ ոչ միայն Բաթումիում, Հայաստանում լեփլեցուն են, գալիս են այդ խելացի ռուսները, IT-շիկները, կոպիտ ասած, գալիս են եւ այստեղ լրվում են եւ տեսնում են, համատում են այնտեղի իրավիճակը, այս իրավիճակի հետ եւ փորձում են երկար այստեղ մնալ, չգիտեմ, իրենց այդ թվով այստեղ ներկայնել, ասեմ ձեզ, որ ճիշտ է, տներ են վարձում, եկամուտ է ստանում տեղի բնակչությունը, առևտուր է զարգանում, բայց մենք բավականին շատ մի պահ շատ ռուսաստանցեր ընդունեցինք այստեղ եւ այդ մարդիկ եկել էին ժամանակավոր, եւ ես չեմ կարող ասել մեկնել են, բայց ես նույն մեծ հոսքը չեմ տեսնում այս պահին, բայց կան եւ ես անգամ կարող եմ ասել, որ այդ մարդիկ, այդ զանգվածը ռուսաստանցիների միգուցե որոշ չափով կարող է սպառնալիք ներկայացնել Վրաստան աշխարհի համար, ինչու՞ չէ, վաղը մի առիթով իբր թե պաշտպանելու նպատակով ռուսաստանցիների շահերը Վրաստանում, Ռուսաստանը կարող է մի որոշ ռազմավարական կամ զինվորական ներխուժում կայացնի եւ դրա արդյունքում մի բան գլխներից բեր, ինչպես ասում են։ Իսկ քո կարծիքով ինչով է պայմանավորված հենց այս իշխող ուժի, այս քաղաքականություն ընտրություններից առաջ, չէ՞, որ դու ներսում ես ապրում։ Իշխող ուժը կարծում է, զգում է, որ Վրաստանը փոխելով իր վեկտորը, դառնալով խիստ եվրոպական, կարող է ակամա թե ոչ ակամա ներգրավել Ռուսաստանի դեմ սանկցիաներին եւ կողմնակի ձևով միանալ ուկրաինական գործունեությանը, իբր թե այն հանգամանքով, որ Վրաստանում խաղաղություն է եւ կարեւոր գործոն է դա, մարդիկ խաղաղ ապրում են, այո, ես համանում եմ այդ գործոնը, բայց ապրելով խաղաղ եւ լինել ոչ ազատ, դա մեկը մեկին հակասում է, ըստ ինձ խաղաղությունը կարևոր գործոն է, բայց դրա հետ միասին մենք պետք է գիտակցենք, որ ժողովրդավարությունը այլընտրանք չունի։ Վրաստանի ներկայ իշխանությունները ցավոք սրտի շեղվել են այդ ճանապարից, դա ակամա ընդունելով օրենքը օտար երկրի ազդեցության, այո, մասին, դա ձեզ ասեմ, ինչ հետաքրքիր մի վիճակ է ստեղծվում, երբ որ քեզ քո ռազմավարական ընկերները, ԱՄՆ-ն, Եվրամիությունը, Վենեցիական հանձնաժողովը ասում են, որ օրենքը հակասում է ժողովրդավարական պրինցիպներին, իշխանությունները հակառակն են բնդում եւ չեմ հասկանում այդ ճանապարհը իրենց կբերի դեպի փակուղի, տաստած որ ամեն ինչ ավարտվի ժողովրդավարական ընտրություններով աշնանը, որովհետև ասեմ, Գորջան, ստապ մտածող, խելացիորեն մտածող, ապագայի մասին մտածող եկող սերունդը Վրաստանի քաղաքացիների չի ընդունի եւ չի համերաշխուի այս խայտարակ օրենքի հետ, որը ընդունվել է եւ երկար կյանք չի ունենալու այդ օրենքը միանշանակ։ Նաև խոսենք ազդեցություններից, փափուկուժից խոսեցինք թուրքական կապիտալի ներկայացման մասին, այստեղ ադրբեջանական, բայց ես իմացա, որ նաև ղազախական կապիտալն է, այսինքն տերմինալները, այո, նավահանգստի, ես որքանով գիտեմ, նավահանգստի, 49 տարով տարած, այո, բաժնետիրական տոմսերից, որ 8% անում չեմ կարող ասել, բայց այո, ղազախները, միգուցե այդ տարբերակն է, ղազախները այստեղ կան, այո, 49 տարվով տրված։ Այո, տրված։ Եվ որքանով գիտեմ, այդ մեր Բաթումի նավահանգստից, չգիտեմ տոկոսային առումով ինչքան է, բայց օգտվում է նաև մեր հայկական կողմը, խոսքը վերաբերվում է բերնափոխադրումների մասին։
փոթի նավանգիստ ունի ավելի մեծ ծավալ Հայաստանի հետ աշխատանքային գործումով։ Բաթումին ունի ավելի քիչ ծավալ, բայց ունի։ Բայց մենք չունենք հայկական կողմը չունի տերմինալներ, որովհետև դրա մասին բարբերաբար տարի-տարի խոսվում է։ Տերմինալների մասին ես կուզեի։ Դրա մասին միգուցե պիտի գումարը տալիս են ղազախական ընկերությանը։ Այո, միգուցե դրա մասին պետք է մտածեն երկու պետությունների կառավարությունները։ Ես ինչքան հիշում եմ, դրա մասին խոսք եղել է Բաթումի նավահանգստում, ունենանք մենք մեր բաժինը, մենք մեր պրիչալը, ինչպես ասած, եւ օգտվենք, բայց որովհետեւ բացատրենք երևի թերևս հերթադիտողին, որ երբ նավի վրա կանգնելը դա հսկական գումարներ է, այն որ ապրանքական տեսակ է գալիս, մի քանի օր դա կանգնում է, գումարներ է ամեն օր գանձվում, իսկ երբ դու ունես քո տերմինալը, դու այնտեղ տեղափոխում ես իրեն, տարբերակը ես որ մենք տանում ենք, պահում ենք գումարը, տալիս ենք այլ ընկերության։ Ես տնտեսապես չեմ կարող ասել այդ հարցի շուրջ ավելի հստակ պատասխան, ինձ թվում է դրա մասին պետք է մտածեն էկոնոմիկայի եւ մեր նախարարությունները։ Խոսքը եղել է միշտ դրա մասին, բայց ինչքանով գիտեմ դրանից ավել առաջ չի գնաց այդ հարցը։ Շնորհակալություն Արթուր, որ այսպես ներսից տեղեկացրեցիք։ Եվ ես արդյոք օգտվելով կուզենայի ասել, փորձում եմ գտնել Գոհար ջան զուգադիպումներ Վրաստանում իրադարձություն եւ Հայաստանում իրադարձություն, ինչ հետաքրքիր է, Հայաստանում ըստ ինձ ներկայիս իշխանությունները փորձում են ամեն մի կերպ խաղաղության օրակարգ մտցնել, ստեղծել համերաշխության եւ խաղաղության մթնոլորտ հարևանների հետ, անգամ եւ դժվարին ճանապարհ է անցնում իշխանությունները ժողովրդավարության ճանապարհ հասնելու համար, իսկ մեզ մոտ իշխանությունները դարձել են խիստ ռուսանետ, իսկ ընդդիմությունը եւ եկող սերունդը փորձում է այս ճանապարհով հասնել նպատակ հետաքրքիր։ Այսինքն քեզ հակառակ Հայաստանում իշխանությունը, այո, այո, ես շատ կուզենայի այլ ընտրան, այո, շատ հետաքրքիր մի իրավիճակ է։ Դա աստված, որ Հայաստանն աշխարհում բավականին շուտ ամեն ինչ հանգստանա, պայմանագիրը խաղաղության ստորագրվի, այլ ընդրանք խաղապրելություն ենք։ Մենք պիտի հասկանանք, որ գոնե խաղաղության պայմաններում կարելի է նախագծել ապագա կոպլանները, մտածել վաղվա օրվա մասին։ Մշտական լարվածության մթնոլորտում ապրել վախով եւ սարսափով ինձ թվում է հայ ազգի ճանապարհը չի։ Իսկ Վրաստանում ասել եմ ու կասեմ միշտ, հայ մնալը դժվար է, բայց պատվաբեր է։ Շնորհակալություն Արթուր, մերսի Գոհար ջան, ուրախ եմ, համեցեք։ Սիրով։ Վրաստանում, Բաթումում, Աջարիայում զրուցեցի Վրաստանի հայ համայնքի մամլիքար տղար, ինչպես նաև իմ մանկության ընկեր, պատանեկության համակուրսեցի Արթուր Հովանեսյանի հետ։ Գոհար Հայրապետյան, Վրաստան, Աջարիա, Բաթումի։